Ադրբեջանցիները ասում են, որ 300 հազար ադրբեջանցի պիտի գա եւ բնակվի Հայաստանում։ Սրան կողմ եք, թե դեմ։ Դեմ եմ, իհարկե դեմ եմ։ Ինչպես կարելի է թուրքի հետ ապրել։ Հնարավոր չի։ Ամեն դեպքում ընդհանրապես։ Միանշանակ ոչ։ Իսկ ովքեր որ ուզում են ապրեն, խնդրեմ, դռները բաց է իրանց համար, թող գնան իրանց մոտ ապրեն։ Նախկինում էլ ենք էլի բնակվում, ես Կապանի շրջանից եմ։ Մեր հարևանների մի մասը ադրբեջանցիներ են եղել։ Այսինքն նորմալ եք դրան նայում։ Դե նորմալ, հիմա քաղաքակիրթ աշխարհում բոլոր տեղերում էլ տարբեր ազգության մարդիկ են ապրում, եթե նորմալ առաջներում նորմալ ապրում էինք էլի։ Կողմի հարց չկա, չեն գալու, իրանք սուտի խոսակցություն է։ Ադրբեջանցի գլուխները պատին են տալի իրանց հոր հետ։ Մեր հայրերը, մեր մայրերը, մեծերը ադրբեջանցիների հետ ապրել են ու շատ լավ են ապրել։ Հայերից, այ հիմիկվա հայերից, որը սենց երկիրը քանդում են, դրանցից լավ են ապրել։ Ինչ հայ պետք է լինի, դե ուզեն հա գան նրանք։ Այսինքն չէ ամեն դեպքում։ Պետք չէ ամեն դեպքում, չէ։ Դե, այ ամեն դեպքում вообще դրանց չգիտեմ ինչ խոսք ասեմ։ Վատ խոսք եմ ուզում ասեմ, բայց կներես, էլի չեմ ուզում ասեմ, հենց արդեն բան էլ է, ներվրեց գնաց։ Մինչև իրենց ասելը մենք էլ շատ-շատ ունենք ընդեղ ապրելու, կգնան ընդեղ կապրեն։ Հայերը գնան այնտեղ ապրեն։ Եթե իրենք ուզում են գան ստեղ, մերոնք էլ թող գնան, կգնան ընդեղ։ Ինչ պիտի անեն։ Բա նրանք ոնց կարան գան ստում, թալանի երկիր չի, ինչ ա որ։ Որովհետև իրանք այնտեղ ասում են, որ Հայաստան Արևմտյան Ադրբեջանն է իրենց բան են ասում, այ քեզ բան։ Այո, կողմ եմ։ Կողմ եք, որ ադրբեջանցիները գան այստեղ ապրեն։ Չէ, դեմ եմ։ Էդի գնա նախարարին աս։ Ասում եմ գնանք նախարարին հարցնենք։